Բարի երեկո, եթերում շաբաթվա տեսությունն է, տաղավարում աշխատում է Աննա Սահակյանը, և ես կանդրադառնամ այս շաբաթվա կարևոր իրադարձություններին։ Օրեր Սախալ քաղաքում Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարար Արտվիկ Մինասյանը և Վրաստանի շրջակա միջավայրի և բնական ռեսուրսների փոխնախարար Եկատերինա Գրիգլավան պաշտոնապես բացեցին երկու երկրների սահմանամերձ տարածքներում գտնվող ազգային այգիները։ Այս նախագծի իրականացումը մեր տարածաշրջանում վաղուց էր ծրագրված, քանի որ այստեղ կարելի է նկատել բուսական և կենդանական աշխարհի հատուկ տեսակներ։ Այսօր սեպտեմբերի 19-ին Հայաստանի Շիրակի մարզի և Վրաստանի Սամտխեջևախքի երկրամասում Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարար Արծվիկ Մինասյանի և Վրաստանի Շրջակա միջավայրի և բնական ռեսուրսների փոխնախարար Եկատերինա Գրիգլավայի մասնակցությամբ պաշտոնապես բացվեց Արփիլիչ և Ջավախեթի ազգային պարկերը, որոնք ստեղծվել են Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզում և Վրաստանի Ջավախքում բնության հատուկ պահպանվող տարածքների ստեղծման ծրագրի շրջանակներում։ Հանդիպումը պաշտոնապես կայացավ Ախալ քաղաքի ազգային պարկի կենտրոնական գրասենյակում։ Экспозиция, которая особенно интересует как знакомство детей, которые это геология, то есть то, что все найдено. И все это найдено тут. То есть это изменяет, что то, что они были найдены в парковке. Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարը և Վրաստանի շրջակա միջավայրի և բնական ռեսուրսների փոխնախարարը նախ և առաջ ծանոթացան գրասենյակի գործնեության հետ, որտեղ ներկայացվեց այն կենդանական և բուսական նմուշները, որոնք կան և պահպանվում են ազգային պարկերում, և իհարկե այն ծավալուն աշխատանքը, որը կատարում է Ջավախեթի ազգային պարկի գրասենյակը։ Այնուհետև նախարար Արծվիկ Մինասյանի գլխավորած պատվիրակությունը փոխնախարար Եկատերինա Գրիգլավայի ուղեկցությամբ համտեսեցին և ծանոթացան ցուցահանդեսին ներկայացված գաղտնամթերքներին, հրուշակեղենների և արվեստի նմուշներին, սակայն նախարար Արծվիկ Մինասյանին և փոխնախարար Եկատերինա Գրիգլավային ամենից շատ գրավեց Նինոց Մինդայում արտադրվող հայկական թանը, լավաշը և ալպիական մեղրը։ Больше йогурт или больше кефира? Это мацони. Это мацони. Мацони. Чисто. А, все. А, правда? Это пицца. Это прекрасный напиток. Старпиц, да. Жидкая мазь. Натуральный продукт. Это здесь? Мы представляем мед, который производит наш кооператив. Кооператив Коди. Мы представляли два вида, два сорта меда. Это ахалцихский и ниноцминский мед. Наши гости из Армении попробовали, в том числе ваши министры, очень понравился наш мед. И ахалцихский, и особенно ниноцминский. На грузинском рынке продаем. И планируем. Мы создаем в процессе создавания цеха, который будет соответствовать евростандартам, требованиям ХАСПа. И, наверное, через 2-3 года мы будем экспортировать и в Евросоюз. Նախարար Արծվիկ Մինասյանը իր ելույթում նշեց և կարևորեց, որ սա հարավային Կովկասում առաջին անդրսահմանային պահպանվող տարածքներն է և Հայաստանի ու Վրաստանի միջև անդրսահմանային համագործակցության զարգացման առաջին քայլերը։ 2003 թվականում իրականացվող նախնական հետազոտությունների արդյունքում Հայաստանը և Վրաստանը համաձայնել են ձեռնարկել համատեղ բնապահպանական միջոցառումներ, ուղղված երկու երկրների սահմանամերձ տարածքներում ազգային պարկերի ստեղծմանը, ինչպես նաև տվյալ գոտիներում գտնվող համայնքների կայուն զարգացմանը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել վրացական կողմին ջերմ ընդունելության համար, ուզում եմ շնորհակալություն հայտնել այն ջանքերի ու գործադրված մեխանիզմների համար, որ մեզ հնարավորություն է տալիս ունենալ այս տարածքը։ Ես ուզում եմ երախտագիտությունը հայտնել թե գերմանական կողմին և թե նաև վայրի բնության համաշխարհային կազմակերպությանը իր բոլոր ենթածրագրերի միջոցով, որ տվել է այս հնարավորությունը։
Եվ ես համոզված եմ, որ այս լավ սկիզբը նաև կարող է ունենալ հետագա զարգացումներ։ Հարգելի բարեկամներ, մենք այսօր առիթն ունենք ազդարարելու շատ կարևոր մեկ սկզբի։ Առաջին անգամ տարածաշրջանային համագործակցության առարկայական արդյունք ենք մենք տեսնում, եւ այս տարածաշրջանում առաջին անգամ այս համագործակցությունը հնարավորություն է տվել, որպեսզի մենք հարավային Կովկասում էկո տարածաշրջանային ծրագրի ներքո ունենանք բնության հատուկ պահպանվող տարածքներ, եւ առաջին անգամ միավորելով մեր ջանքերը կենսաբազմազանության պահպանության իրական միջավայր ստեղծել։ Սա հնարավորություն է տալիս նախ եւ առաջ կենսաբազմազանության պահպանության շրջանակներում միավորել մեր ջանքերը, որպես նաեւ ապագային միտված եւ մեր տարածաշրջանի բնապահպանական ծրագրերը արդյունավետ միջոց դարձնելու մեխանիզմ։ Իսկ հանդիպման ավարտին Հայաստանի բնապահպանության նախարարը եւ Վրաստանի բնապահպանության փոխնախարարը միմյանց նվիրեցին փոքրիկ հուշանվերներ։ Չորային եղանակն ու գործողները առիթ հանդիսացան, որպեսզի բնակիչները իրենց կարտոֆիլի բերքահավաք սկսեն ժամանակից շուտ, որն էլ ոչ ցանկալի է, քանի որ հետագայում կարող է երկարաժամկետ պահպանման ժամանակ խնդիրների պատճառ դառնա։ Սակայն, ինչպես նշում են բնակիչները, ավելի լավ է էժան վաճառեն, քան մկների բաժին դարձնեն։ Այս ամսվա ընթացքում Նինոց Մինդայում արևային եղանակները նոր խնդիրներ են առաջ բերել կարտոֆիլի արտադրությամբ զբաղվողների համար։ Մունիցիպալիտետի մի քանի գյուղերում ու հատկապես քաղաքում անհանգստության տեղի կամ մկների շատացման պատճառով։ Շրջանի բնակիչների վկայության որոշ տարածքներում մկները արդեն հասցրել են վնասներ պատճառել։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Գամգեոբայի գյուղատնտեսության բաժնի պետ Համլետ Նանայանի խոսքերով, մկների դեմ պայքարելու համար միակ միջոցը մկնդեղ ցանալն է, սակայն այն իրականացնելու համար հարկավոր է ուղղաթիր և կառավարության աջակցությունը, հակառակ դեպքում բնակչությունը ոչինչ անել չի կարող։ Գիտեք ինչ, այս տարվա պես տարի երևի պամության մեջ մի 100 տարի մեկ անգամ է գերգում, որովհետև անընդհատ երկու ամիսից ավելի անձրևը բացակայում է, իսկ մեկների հարցակումը բոլոր ուղղություններով արդեն գիտեք ինչ ավելի սարսափելի է, քան ստե հանկարծ չորայնություն է։ Դուք պատկերացեք, որ մեկները հարցակվել են կարտոֆիլի ցանկատարածությունները, ոչ միայն դրանք կրծում են, այսպես ասած, այլ ուղղակի բներից դուրս են բերում և կարտոֆիլը փչանում է։ Դրանց դեմ պայքարի միակ միջոցը, մենք ինչպես հիշում ենք, դեռևս սովետական միության ժամանակ գյուղատնտեսության նախարարությունը հատուկ ինքնաթիռներ էր ուղարկում շրջաններ, որպեսզի այդ տեղերը և այդ մեկների դեմ, այսպես ասած, պայքարի առաջի միջոցը դա էր, որ առնեին։ Սակայն այսօրվա վիճակով, ինչպես գիտեք, մեր գյուղատնտեսության նախարարությունը այդքան հնարավորություն չունի, որ ասենք մի շրջան կամ երկու շրջան կարողանա այդ մեկների հակամեկների տեղը բանանի, ցարի ստիպված պետք մեր բնակչությունը վախից արդեն սկսել է կարտոֆիլի ցանկատարածների քանդելը և հավաքելը։ Ճիշտ է, կարտոֆիլը առայժմ այնքան էլ հասունացած չի, այսինքն իրականապես այնքան էլ չի հասել, որպեսզի հենց այսօրվա քանդված կարտոֆիլը կարողանան մթերել և պահել ձմեռային պայմաններում։ Ստիպված է բնակչությունը, քանի որ հարցակումը շատ, այսպես ասած, լայնամասշտաբ է մեկների կողմից, ստիպված բնակչությունը արդեն սկսել է կարտոֆիլի բերքահավաքը, այդ էլ ասեմ, որ այնքան էլ հաջող չէ այս տարի կարտոֆիլի բերքատվությունը, քանի որ ինչպես ասեցինք, չորային էր առաջինը, իսկ երկրորդ ամենասարսափելի մեկների հարցակումներ, եթե այս տարի հեկտարի հաշվով մենք ապահով ենք ունենա ամենաբարձր 130-140 ցենտներ բերքատվություն, դա էլ մի մեծ հաջողություն կլիներ շրջանի բնակչության համար։
Երկար տարիների ընթացքում ոչ լիարժեք եւ անհետեւողական պայքարն ակնանման կրծողների դեմ հանգեցրել է նրանց քանակի կտրուկ ավելացմանը, որի պատճառով շատ մեծ չափերի հասել նրանց հասցրած վնասը գյուղատնտեսական մշակաբույսերի եւ բազմամյա տնկարկիներին։ Բնակիչները ստեղծված իրավիճակին ելնելու համար ժամանակից շուտ սկսել են կարտոֆիլի բերքահավաքը։ Նրանք հավաստիացնում են, որ ավելի լավ է ցածր գնով վաճառեն, քան թե մկներին բաժին սարքեն։ Ընդհանուր առմամբ Նինոց Մինդայի շրջանում կարտոֆիլի ցանկատարածքների թիվը շատացել է համեմատած անցած տարիների հետ։ Բնակիչների խոսքերով պատճառը հանդիսանում է այն, որ ապրուստի եկամուտը տեսնում է միայն կարտոֆիլագործության մեջ։ Սակայն այս տարի բերքատվությունը շատ ցածր է՝ մի կողմից եղանակային պայմանների պատճառով, մյուս կողմից կրծողների։ Ցանել ենք, բան չկա մեջը բաբշե։ Շատ վատ, մուգեսա։ Երեք քանդելեմ 40 սոթեն, ընդամենը ելավ 70-30 գլանոց մեշոք։ Մուգս հաղդարել է 4 տոնային բաբշե թունչը եղել։ Մի ստիղ չեմ եղել, բայց բողոքի մացել եմ։ Բաբշե կերը մի երկ եղել, որ նա կարտոլ չէ գաչի գրաշեն, եղ կարտոլ չէ գաչի։ Կենիրը հայմի նաղդի թուրքիրը կուկան տանինգը 50 գապեգի։ Երևա խապելով, ժողովրդին ձերքեն խապելով գարնեն։ Ինչպես հավաստիացրեց Նինոց Մինդայի գամ Գյոբայի գյուղատնտեսության բաժնի պետը, այս պահի տվյալներով կարտոֆիլի 1 կիլոգրամի գինը կազմում է 50-ից 60 թետրի։ Սեպտեմբերի 20-ին Նինոց Մինդայի շրջանի տեղական ընտրական հանձնաժողովները, որոնք թվով 37-ն են, անցկացրեցին առաջին նիստը, որի ժամանակ էլ ընտրվեց նախագահ, տեղակալ և քարտուղար, որից հետո արդեն իսկ կազմված հանձնաժողովները մինչ առաջիկա ընտրությունները կաշխատեն առանց հանգստյան օրերի։ Ըստ Վրաստանի ընտրական օրենց գրքի, սեպտեմբերի 20-ի առավոտյան ժամը 10-ին բոլոր տեղամասային ընտրատարածքներում անցկացրեցին հանձնաժողովների առաջին նիստը, որի օրակարգին դրված էր 3 հարց ընտրել տեղամասի հանձնաժողովի նախագահին, տեղակալին և քարտուղարին։ Քաղաքի համար 2 տեղամասային ընտրատարածքում նիստը բացեց հանձնաժողովի տարեց անդամը, իսկ գործընթացին հետևեց Նինոց Մինդայի 41 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սերյան Գյուրեղյանը։ Համար երկրորդ ընտրատերի նիստը առաջին նիստը համարվում է բացված։ Այսօր պետք է ընտրենք նախագահ, տեղակալ, չէ՞, ու քարտուղար։ Так, առաջին հարցը նախագահի հարցն է։ Առաջարկում է դա նախ տեխնացում է ընտրվել է։ Դա շարժի տեխնացում է։ Հա, այսինքն երկու ուշ տեխնացում առաջարկում է դա։ Ես դուրս եկա ձունի փչելով։ Եվ առաջին հերթին շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ ինձ վստահեցիք, այո, տվեցիք վստահության ձեր քվեն, ինչի համար ես խորին շնորհակալություն եմ հայտնում և պարտավորվում եմ ձեզ հետ աշխատել համերաշխ ու օրենքին համապատասխան։ Հիմա շարունակում ենք մեր առաջին նիստի օրակարգը, որը կայանում է նախագահի տեղակալի ընտրությունը և քարտուղարի ընտրությունը։ Որպես նախագահ ես իրավունք ունեմ առաջադրել այդ երկուսի թեկնածությունը, սա իմ իրավունքների մեջ է մտնում, եթե դուք դեմ եք, կարող եք դեմարդակել և տալ ձեր թեկնածությունների անվանումները։ Ես առաջարկում եմ որպես տեղակալ Գրիշա Արզումանյանին, ուրիշ առաջարկներ կան թեկնածուի համար, այդ տեղակալի համար։ Քննարկում ենք Գրիշա Արզումանյանի ընտրությունները, ովքեր են գող, խնդրում եմ ձեր բարձրին։ Դե, ձերմբա, չկա, Գրիշան, ընտրում ենք տեղակալ, արել քննարկում ենք քարտուղարի հարցը, Աշխուն Մարադյան, քննարկում ենք, ուրիշ տեխնատուներ կա, առաջադրում ենք ուրիշ քննարկում ենք, ովքեր են կողմ Աշխենի տեխնատությանը, դե, ձերմբա, շնորհակալություն։
Աշին անցի արդեն քույսքով արդեն մենք դիմակետինային որպես բոլորը գնացել։ Նախ եւ առաջ ես շնորհում եմ մեր ազգաբնակչությանը այս նախընտրական օրերի կապակցությամբ, ցանկանում եմ որ յուրաքանչյուր ոք լինի ակտիվ եւ անձամբ ինքը արդարադի իր կամքը ընդրությունների վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է մեր աշխատանքին, ես շնորհակալ եմ իմ ընկերներին, որոնք ինձ ընտրեցին որպես նախագահ, հույս ունեմ որ այդ աշխատանքում ես կարդարացնեմ նրանց հույսերը եւ մեր ընդրողների հույսերը, կաշխատեմ ամեն ինչ անել օրենքի սահմաններում, բայց խնդրում եմ մեր ազգաբնակչությանը ուշադիր լինել, որովհետեւ այժմ մեր ընդրատարածքը, որը համարվում է երկրորդը, նախքին երկրորդ ընդրատարածքի երկու մասերից մեկն է հանդիսանում, որը հիմնականում մնացել է երկրորդ, իսկ մի մասն էլ արդեն բաժանվել է 37-րդ ընդրատարածքի, որտեղ արդեն առանձին նախակայություն է կատարվում։ Հիմա այնպես որ հեշտացել է, թեթևացել է այս մեր աշխատանքը, հուսինեմ որ իմ ընկերները եւ մեր ընտրողներն էլ ավելի ակտիվ կլինեն եւ հերթեր շատ չեն գոյանա, որ դժգոհություններ չառաջացնեն։ Մենք ամեն ինչ կանենք իմ աշխատակազմի անդամների հետ միասին, որ կարողանանք նրանց լրիվությամբ բավարարել նրանց պահանջները եւ իհարկե անհրաժեշտ խնդրանք դիմումները։ Առաջին նիստին ներկա էր մեր ընդրատարածքի նախագահ Սեյրան Կուրեղյանը, որը նախորդ ծանոթացրեց ընդրակարգի հետ, անպայման նշեց, թե ինչպես պետք է աշխատենք մենք իր խորհուրդներով, եւ իհարկե օրենքի հետ ծանոթացրեց մեր նոր անդամներին, ովքեր ասենք առաջի անգամն էին, այնպես որ մենք շատ շնորհակալ ենք նրանից եւ հենց ընտրություններին էլ նա մասնակցեց ու տեսավ իրոք մեր մոտ ամեն ինչ հարթ ու համերաշխ կնաց։ Սկսած սեպտեմբերի 20-ից Նինոց Մինդայի բոլոր տեղամասային ընտրատարածքները սկսեցին իրենց աշխատանքները։ Մեզ հետ հարցազրույցում տեղեկացրեց քաղաքի համար 37 տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահ Մարինե Ղազարյանը, ով նշեց, որ այսօրվանից հանձնաժողովը կսկսի աշխատել առավոտյան ժամը 10-ից մինչև երեկոյան 18:00-ին։ Ի դեպ, պետք է տեղեկացնեմ, որ այս տարի քաղաքում կա եւս մեկ ընտրատարածք, այն է համար 37 ընտրատարածքը, որը գտնվում է մշակույթի կենտրոնի շենքում։ Ուրեմն ես ցեզ ասեմ, որ ամբողջ Վրաստանում ըստ կանոնակարգի ընտրական տեղամասերի առաջին նիստը պետք է անցկացվի ամսի 20-ից մինչև 23։ Մենք մի քիչ ուտ ենք սկսել, իրավունք ունենք տարածքային հանձնաժողովի նախագահի հրամանագրով բոլոր տեղամասերում այսօր առավոտյան ժամը 10-ից անցկացվեց առաջին նիստերը։ Ես ինքս էլ եմ ներկա եղել 41-րդ տարածաշրջանի համար 2 ընտրատեղամասում, դուք էլ եք այնտեղ։ Ուն պիտի ասեմ, որ նախ դրական հանձնաժողովի անդամների մասնակցությունը գերազանց էր։ Այս պահի դրությամբ տեղեկացված ենք, որ մոտ 30 տեղամասերում 10-ից ավել հանձնաժողովի անդամներ կան։ Սա հիասքանչ ցուցանիշ է, որովհետև դուք միշտ էլ եկեք եղել, տեսել եք, որ 6-7 մինիմում ասնելուց հետո նոր։ Սա լավ է, հուշում է, որ այս տարվա աշխատանքներն ավելի լավ պետք է լինեն, որովհետև կաշառակերպվածություն ու ընկնի նաև աշխատանք։ Այս պահի դրությամբ բոլոր ընտրատեղամասերում ընտրված են հանձնաժողովի նախագահներ, տեղակալներ և քարտուղարներ, այսինքն արդեն մեր երթն այսօրվանից սկսված է։ Որպեսզի ընտրության ժամանակ չլինեն թյուրիմացություններ և հասարակությունը կարողանալ երջերկ մասնակցել հոկտեմբերին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությանը, բոլոր տեղամասերում արդեն իսկ փակված են ընտրողների ցուցակները, որտեղ բոլոր ցանկացողները կարող են գնալ իրենց ընտրատեղամաս և ճշտել իրենց անձնական տվյալները։ Այս ամենի, ինչպես նաև այլ տեղեկությունների մասին մեզ ներկայացրեց Նինոց Մինդայի 41 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահը։ Ուրեմն հենց նիստն ավարտվելուց հետո բոլոր տեղամասերում խփեց ցուցափեղկերը։ Հայտնի է բոլոր տեղամասերը մոտավորապես 90%-ով բոլոր տեղամասերը գտնվում են դպրոցներում։ Ունենք մի քանի տեղամասեր, որոնք գտնվում են ոչ պետական օջախներում։ Ես պետք է խնդրեմ նաև մեր բոլոր ընտրողներին, որ այս պահի դրությամբ բոլոր ընտրատեղամասերը բաց են, պատերին փակված է ընտրողների ցուցակները, որպեսզի ընտրության ընթացքում ընտրության օրը
չլինեն ինչ-որ անախորժ դեպքեր, դիմեն ընտրատեղամասեր, նայեն ցուցակներին, տեսնեն, եթե կան վերիպումներ, կարող են լինել վերիպումներ, ասենք կանոնների մեջ, ազգանունների կամ ծանված թվերի մեջ. Մենք հնարավորություն ունենք մինչև ընտրություն այդ բոլորը ուղղելու. Յուրաքանչյուր ընտրական տեղամասում կա սխալների ուղղման թերթիկներ, դիմումներ, այդպես կարելի ասել, որը լրացում ներկայացնում է մեզ. Մենք դիմում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողով և շատ կարճ ժամանակամիջոցում այդ ուղումները կիրականացվեն. Սա իմ խնդրանքն է. Հետո բոլոր տեղամասերում արդեն վարչական աշխատողներ արդեն կան, նախագահ տեղակալ քարտուղար, կնշանակվի իհարկե նաև հերթապահություն. Աշխատանքները սկսում են առավոտյան ժամը 10-ին, ավարտում են ժամը 18-ին, 00:00. Տեղեկացնենք, որ Նինոս Մինայի շրջանում գործում է 37 տեղամասային ընտրական հանձնաժողով, որոնք բաղկացած են այս 3 անդամներից։ Ինչպես նշեցին համար 2 և համար 37 տեղամասային ընտրատարածքների հանձնաժողովի նախագահները, նրանք իրենց աշխատանքը կատարելու են ըստ սահմանված օրենքի, ու հարկ եղած դեպքում օգնել քաղաքացուն, որպեսզի հոկտեմբերի 21-ին կատարի իր ընտրությունը։ Սեպտեմբերի 21-ը համարվում է տեղական ինքնակառավարման մարմնների ընտրությունների կուսակցությունների կողմից թեկնածուների գրանցման վերջին ժամկետը։ Այսօրվա տվյալներով Նինոց Մինդայի շրջանում արդեն հայտնի են թե քաղաքապետը և թե Սակրեբուլոյի պատգամավորների մեծամասնական և համամասնական ցուցակներով թեկնածուների անունները։ Համաձայն Վրաստանի ընտրական օրենսգրքի սեպտեմբերի 21-ին երեկոյան ժամը 18:00-ին Նինոց Մինդայում ավարտվեց տեղական ինքնակառավարման մարմինների քաղաքապետի թեկնածուի գրանցումը, ինչպես նաև Սակրեբուլոյի պատգամավորների կուսակցական ու մեծամասնական թեկնածուների ցուցակների ընդունումը։ Այդ մասին հայտարարեց Նինոց Մինդայի 41 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սերան Գյուրեղյանը։ Ինչպես արդեն պարզի է, ըստ օրենսգրքի 21-ին սեպտեմբերի ժամը 18-ին ավարտվեց բոլոր գրանցումները, այսինքն արդեն հայտնի դարձան մեզ և կուսակցությունների, և քաղաքապետի, և Սակրեբուլոյի պատգամավորների թեկնածուները։ Արդյունքներն այսպիսին են։ Նինոս Մինդայի Սակրեբուլոյի պատգամավորության թեկնածուներն են 10 թեմերում պետք է լինեն 11 մեծամասնական պատգամավորներ, որոնցից քաղաքի թեմում 2 պատգամավոր, իսկ մնացած բոլոր թեմերում 1-1 պատգամավորներ։ Ուրեմն հետևյալն է, քաղաքին, ուրեմն կուսակցության կողմից վրացական, եվրոպական Վրաստան կուսակցության կողմից ներկայացրել է Վարազդատ Արզումանյանը, համար առաջին, Ոսկան Էլոյանը վրացական երազանք կուսակցության կողմից, նորից քաղաքում երկրորդ արդեն մոժորիտար մասում ներկայացրել է եվրոպական Վրաստան կուսակցության կողմից Իլիա Մոսոյանը, իսկ վրացական երազան կուսակցության կողմից Վաղինակ Արզումանյանը։ Համար 2 մեծամասնական տարածք, Գանձան, Գանձայի տարածքում ներկայացրել են իրենց թեկնածուներ են համարվում, ուրեմն եվրոպական Վրաստան կուսակցության կողմից Խոսրով Մոսոյանը, վրացական երազան կուսակցության կողմից Դավիթ Դուրգարյանը և երրորդ Գոնդուրայի տարածքում, ուրեմն նորից եվրոպական Վրաստան կուսակցության կողմից Գագիկ Պոդոլյանը Գոնդուրայում, վրացական երազան կուսակցության կողմից Գրիգորի Շամիլյանը և պատրիոտների կողմից Խաչատուր Մարկարյանը։ Ուրեմն այսպիսով մեծ խանչարիում մենք ունենք 2 թեկնածուներ։ Մեկը Արմենուի
Մերդեսյանը, որը ներկայացնում է Եվրոպական Վրաստան և մյուսը վրացական երազանք կուսակցյան կողմից Սերգեյ Ադումյանը։ Այնուհետև հաջորդ է Հեշտյայում։ Հեշտյայում մենք ունենք նորից երկու թեկնածուներ, մեկը Եվրոպական Վրաստան կուսակցյան կողմից ներկայացել է Արտաշ Ղազարյանը, իսկ վրացական երազանք կուսակցյան կողմից Սամվել Դարվինյանը։ Հաջորդը ուրեմն Սատխան է ներկայացնում։ Սատխայի մեծամասնական տարածքում մենք ունենք նախաձեռնող խմբի կողմից Հովհաննես Մնդելյանը, վրացական երազանք կուսակցության կողմից Մկրտիչ Նանայանը և Եվրոպական Վրաստան կուսակցության կողմից Վաճական Խոդերյանը։ Այնուհետև 8-րդ խուրգումը, 8-րդ մեծամասնական տարածքում իրենց թեկնածուներն են ներկայացրել Եվրոպական Վրաստան կուսակցության կողմից Հրաչիկ Մզիկյանը և վրացական երազանք կուսակցության կողմից Վալերիկ Բեզոյանը։ Փոկայում իրենց թեկնածուներն են առաջադրել Սետրակ Մերտեսյանը Եվրոպական Վրաստան կուսակցության կողմից, վրացական երազանք կուսակցության կողմից Գեորգի Չապանյանը և նոր Վրաստան կուսակցության կողմից Վարուժան Գույնությանը։ Եվ վերջին ուժօրդար տարածքում Ջիգրաշենում մենք ունենք մեկ թեկնածու, վրացական երազանք կուսակցության կողմից առաջադրված Անդրանիկ Կարապետյանը։ Սրանք մեծամասնական այն պատգամավորների, Սակրեբուլոյի պատգամավորների թերևնացուներն են, որոնք առաջադրված են կուսակցությունների կողմից և մեկ հոգի է նախաձեռնող խմբի կողմից։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները կանցկացվեն սույն թվականի հոկտեմբերի 21-ին, որտեղ անմիջական քվեարկությամբ կընտրվեն տեղական ինքնակառավարման Սակրեբուլոյի պատգամավորները և քաղաքի քաղաքապետը։ 41 տարածքային ընտրական հանձնաժողովի տվյալներով Նինոց Մինդայի ավականու ընտրությունների մասնակցելու հայտ են ներկայացրել 7 քաղաքական կուսակցություններ։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում իրենց մասնակցությունն են ցուցաբերելու 41 տարածքային հանձնաժողովում 7 կուսակցություններ։ Այդ 7 կուսակցությունները կուսակցական ցուցակ են ներկայացրել հետևյալ կազմով։ Ուրեմն առաջինը դա Եվրոպական Վրաստան կուսակցությունն է, որը 21 թեկնածու առաջադրել համամասնական ցուցակով։ Ազգերը կարծեմ կարիք չկա, հետագայում արդեն, եթե արդեն տեղամասերի ժամանակ յուրաքանչյուր տեղամաս այդ ցուցակները կուղարկվի և այնտեղ տեղերում ովքեր կամենում են իմանալ ազգանները, նրանք կիմանան այնտեղից։ Երկրորդ կուսակցությունը դա Դեմոկրատական Ազատ Վրաստան կուսակցությունն է, որը ներկայացրել է 20 թեկնածուներ համամասնական։ Հաջորդը Ազգային Շարժում կուսակցությունն է, որը ներկայացրել է 16 համամասնական թեկնածուներ։ Հաջորդը Պատրիոտների Առաջնորդների Ալյանսն է, որը ներկայացրել է 20 թեկնածուներ։ Հաջորդը Նոր Վրաստան կուսակցությունն է, որը ներկայացրել է նորից 20 թեկնածուներ համամասնական։ Եվ Զվյատ Գամսախուրդայի ճանապարհ Ազատության ճանապարհ կուսակցությունն է, որը ներկայացրել է 16 համամասնական թեկնածուներ։ Եվ վերջում վրացական երազանք կուսակցությունն է, որ ներկայացրել է 16 համամասնական թեկնածուներ։ 41 տարածքային ընտրական հանձնաժողովը, որպես Նինոց Մինդայի քաղաքապետի թեկնածուներ են գրանցել այն բոլոր 5 քաղաքացիներին, ովքեր համապատասխան հայտ են ներկայացրել հոկտեմբերի 21-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասնակցելու համար։ Ուրեմն 41 տարածքային հանձնաժողովում քաղաքապետի ունենք 5 թեկնածուներ։ Կուսակցությունների կողմից առաջադրվել են 4-ը, 1-ը նախաձեռնող խմբի կողմից։ Կուսակցություններից Եվրոպական Վրաստան կուսակցության թեկնածուն է
Արայիկ Բդոյանը։ Կախակուկավա և դեմոկրատական շարժում կուսակցյան կոմից առաջադրվել է Մամիկոն Սահակյանը։ Այնուհետև Վրաստանի առաջնորդների միության կուսակցյան կոմից առաջադրվել է Գրիգոր Մխիթարյանը։ Վրացական երազան։ Կրթության և գիտության նախարարության որոշմամբ նոր ուսումնական տարին Վրաստանում սկսվեց սեպտեմբերի 15-ին։ Ըստ տվյալների, այս տարի Նինոց Մինդայի շրջանը ունի մոտ 350 առաջին դասարանցիներ, իսկ փոքր Գոնդուրայի դպրոցի աշակերտները նոր ուսումնական տարին սկսեցին վերանորոգված և բարեկարգ դպրոցում։ Բարեգալուստ դպրոց, շնորհավոր սեպտեմբերի 15, գիտելիքի օրը։ Այս խոսքերով սկսեց փոքր Գոնդուրայի հանրային դպրոցը իր հյուրընկալ դռները բացելով աշակերտության առջև և բազմաբովանդակ միջոցառումով մեկնարկեց նոր ուսումնական տարի։ Այստեղ օրը սպասված էր նրանով, որ նախ լրանում էր դպրոցի 50-ամյակը, դրա հետ մեկտեղ վերանորոգված էր ժամանակակից չափանիշներով, որի բացման հանդիսավոր առողությունը կատարեցին հենց դպրոցի սաները։ Հարգաժան գոլեկաներ, ձեզ ցանկանում եմ առողջություն, կորով կանք, ծով համբերություն, ձեր դժվարին, բայց պատվավոր գործում, ինչու՞ չէ, նաև բերգրանքներ, հաղթանակների բերգրանքներ, իսկ ձեր սիրելի աշակերտներ, ցանկանում եմ խաղաղանամ երկին, առողջություն, նորանոր հաջողություններ ուսման բնագավառում։ Ի ուրախություն բոլորիս պետք ասեմ, որ այսօր, այս նոր ուսումնական տարում մենք ունենք Եվրոպական չափանիշներին համապատասխան նոր դպրոց, որի համար մենք մեր դպրոցի մանկավարժական կոլեկտիվի անունից խորին շնորհակալություն ենք հայտնում բոլոր այն մարդկանց, որոնք իրենց մասնակցությունն են ցուցաբերել այս վեհ ու բարի գործում։ Սեպտեմբերի 15-ը ավելի սպասված էր բազմաթիվ մանուկների համար, ովքեր սրտի թրթերով առաջին անգամ դպրոց էին եկել։ Փոքրիկները ճիշտ է, փոքրինչ շփոթված էին, բայց մայրիկների մոտ խոստացան, որ լավ են սովորելու։ Այս հրաշմանուկներին, ովքեր առաջին քայլերն էին անում դեպի դպրոց, դպրոցի տնօրենը հղեց շնորհավորանքի ու բարեմաղթանքի խոսքերը, ասելով. «Գիտելիք այն հզոր զենքն է, որը հնարավոր է դարձնում պետության և հասարակության զարգացումը. Այդ իսկ պատճառով շնորհավորում եմ և ուսուցիչներին և աշակերտներին, մաղթելով արդյունավետ ուսումնական տարի»։ Նոր ուսումնական տարվա առիթով փոքր Գոնդուրայում էին գտնվում Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Սակրբոլոյի նախագահ Սմբատ Գյուրեղյանը, ռեսուրս կենտրոնի տնօրեն Դավիթ Զետգինիձեն և այլ հանրային ծառայողներ, ովքեր նույնպես շնորհավորեցին մանկավարժներին, աշակերտներին ու գյուղի հասարակությանը գիտելիքի օրվա կապակցությամբ և նոր գեղեցիկ վերանորոգված դպրոցի համար։ Ողջույն, սիրելի փոքր Գոնդուրացիներ, ես լինելով մանկավարժ իմացյալում 18 տարի կապ ունենալով դպրոցների հետ, այսօր ինձ համար միշտ եղել է ամենալավ պայծառ հիշողությունների օր։ Եվս մի անգամ շնորհավորում եմ ձեր տնօրենին Տիկին Նարինեին, նրա կատարած կարելի ասել լավ գործի համար, որովհետև մեր մոտ ես գիտեմ բազմաթիվ դպրոցներ, որ գումարները մինչև հիմա բանկերի իրենց հաշիվներում նստած, ոչ մեկը չի նախաձեռնում, որպեսզի իրանց դպրոցներում կատարի այսպիսի աշխատանքը։ Շնորհակալություն ձեզ եւս մի անգամ Տիկին Նարինե։ Եվ ասեմ, գիտեք ինչ, մենք լինելով 21-րդ տարի մարդ, 21-րդ տարի քաղաքացի, մենք նույնպես պարտավորված ենք օգտվել այն դպրոցներից, այն սոցիալական վիճակից, որը ժամանակակից մարդուն հատուկ է։ Ես շնորհավորում եմ բոլոր փոքր գնդրացներին, ծնողներին և մնացած բոլորին, որոնք կապ ունեն այս դպրոցի հետ և այս դպրոցը պատկերացնում են իրենց ապագան։ Գիտեք ինչ, ծնողը պարզապես ծնող լինելով հանդերձ ծնում է երեխային, բայց մենք կրթվում ենք, կրթյունը ստանում ենք, որպես քաղաքացի դաստիարակում ենք մեր դպրոցներում։ Այո, ժամանակակից դպրոցին անհրաժեշտ է ժամանակակից մոտեցում, և դա հիմա ստանալու ենք այս շեմքից, այս դպրոցից, և ինչու՞ չէ,
ամբողջ նորովի կառուցված ժամանակակից ուրեմն բարքերի ծողորություններից օգտված մարդու նման։ Շնորհակալություն մեր ռեսուրս ցենտրի տնօրենին, որ նույնպես այս գործում մեծ աջակցություն է ցույց տվել պարոն Դաթոյին, եւ շնորհակալություն մեր ամբողջ պետության, մեր նախարարություններին, որ լինելով ազգային փոքրամասնություններ այսօր ջանք չեն խնայում, որպեսզի մենք որևիցե մեկից հետ չմնանք։ Ձյուրպասո սազոգադոյբա, ոբձանը բուլոստուպրեբո, ձյուրպասո ոսավլեբո, ձյուրպասո պետավոգեբո, ձյուրպասո շովլեբո։ Մի դա մովոլոցը չեն պապիրույ կլասել էր զոգադատվելա մոսավլեց, սաստավլոցլիս դացխեբա, ասել է մի դա մովոլոցը պետավոգեպս, ա մի դա հուսուրորոմ օրիատաս չույն մետի, օրիատաս թրամետ սաստավլոցելի նատույսի կոս արմատայբուլի։ Ձալի ամիխարի էրում դգես ապտրիբունի դան, պատարագոնդուրի դան իկտեպա բոլոցույս կանսազգորա։ Հատկա մի ամս կոլաշիր ամուդենի մեծելի սամիցելի նումիցի եմ ուշավովադա վիցի ես սոպելի վիցի ես կոլեկտիվի Հոսրուս դիսան ես կալբատոնի ծտիլոցրով սկոլաս հաչելելա մետի արգոս, հաչելելա բեորիկ արգիսակմը գաղակետոս, որից միս կամալովաշի ստելովա կոնդարով ապիտալոր ռեմոտի կասրուլելուլի ու սկոլաշի, շեմտիկարի Սկոլիս պետավոգիոր գունց ասև է մոստավլեց, պիտելակիտը վերտքեր մողլուցավ, սաստավլուցիս դացխեված, դա մինի դարով իս նիչի երև արոնեցան պատարեպշի է, մոստավլեպշի է, ուպրոմետատ արմովաչինուն, Տնօրենության ու ծնողներին իրենց շնորհավորանքի խոսքերը ասացին Նինոս Մինդայի մշակույթի և սպորտի ծառայության աշխատակազմը և առաջին դասարանցիներին որպես փոքրիկ նվեր նվիրեցին գրենական պիտույքներ։ Սիրելի հայրենակիցներ, գիտության և կրթության գործի նվիրյալներ, ուսուցիչներ և աշակերտներ, շնորհավորում եմ ձեզ գիտելիքի օրվա արդիվ, մաղթում եմ ձեզ հաջողություն ուսումնառության, կրթության ու հայեցի դաստիարակության գործում։ Հաչվերացի տոնախալքալակում նշվեց երակի հանդիսությամբ, նշվում էր ոչ միան եկեղեցական այս գեղեցիկ տոնակատարությունը, այլ նաև մեծավեցին ծնունդով ջավախցի երեք մարզիքներ, որոնք աշխարի տարբեր անկյուններում բարձր պահեցին Վրաստանի և մեր շրջանի անունը։ Բացի այս, ճարտարապետ Լևոն Գրիգորյանը Հայաստանի Հանրապետության Սպյուռքի նախարարության կողմից ստացավ Արշիլ Գորգի մեդալ։ Պարգևը ճարտարապետին հանձնեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Հայկ Բաբախանյանը։ Քաղաքախալքալակի կենտրոնը սովորականից ավելի մարդաշատ է, այստեղ հանրությունը հավաքվել է տեսնելու նրանց, ովքեր մեր Ջավախ Կաշխարյանն ու աշխարհի տարբեր մասերում միշտ պատվով են հնչեցրել։ Տեսնելու նրանց, ովքեր ոչ միայն իրենց բնորան Ջավախքի հայազգի ու վրացպետության պարծանքն են, այլև աշխարհի մարզասեր հանրության։ Մեքենաների շարասյունը քաղաքի կենտրոնից շարժումը ու երթ շարունակում քաղաքի փողոցներով մեծարվում են նրանք, ովքեր պետք է մեծարվեին։ Բարձրացում են նրանք, ովքեր իրականում բարձր շնորհակալություն են հայտնում նրանց, ովքեր շնորհակալության արժանի են։ Մենք ունենք ողջույնի, ջերմության և ոգևորության րոպեներ անցկացնելու մեր մարզիկների, հաղթանդամ տղաների, ովքեր հարկ բերեցին մեզ բոլորիս
Ջավախ աշխարհին ու Վրաստան պետությանը ամբողջ աշխարհով մեկ։ Բրավո! Բրավո! Ախալքալակի Սուրբ Խաչի եկեղեցու բակը նույնպես մարդաշատ է, այստեղ այսօր եռակի տոն է։ Այստեղ են Սանտխեջավախքի և ծալկային ընդհանուր առաջնորդական փոխանոր Տեր Բաբկեն Վարդապետ Սալբյանը, Վրաստանի խորհրդարանում Ախալքալաքի և Նինոց Մինդայի շրջանները ներկасնող падգամավոր Հենզել Մկոյանը, երկու շրջաների հանրային ծառայողները, մշակութային գործիչները և հյուրեր Հայաստանի Հանրապետությունից։ Սիրելի ժողովուրդ, իսկապես այսօր կրկնակի տոն է, որովհետև այս մեր տաճարը եկեղեցին որ կառուցել են մեր պապերը ու նրա անունը դարել են Սուրբ Խաչ, այսօր ուրեմն մեր Սուրբ Խաչ եկեղեցու տոնն է, ուզում եմ բոլորիդ շնորհավորել այս տոնի կապակցությամբ, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորից, որովհետև այսօր բոլորդ գտնվում ենք մեզ հետ, այսօր կրկնակի տոն է մեր Ջավախքում, որովհետև համ մեր Սուրբ Խաչ եկեղեցու ուրեմն տոնն է, համ էլ Վերջի 8 տարվա մեջ Վրաստանում չեն եղել բոքսի չեմպիոններ։ Այսօր մեր Երանոսյանը մեր պարզուկն է մեր Վրաստանի համար։ Ու կրկնակի մենք ուրախ ենք, որ մեր Երանոսյանը Ջավախքից է, Ախալքալաքից է։ Դրա համար ես ի սրտե շնորհավորում եմ նրանց ու ուզում եմ, որ այսօր անպայման մեր կողմից մենք տանք նրանց նվերներ, որը ուրեմն մենք պատրաստել ենք նրանց համար, որովհետև նրանք արժանի են։ Հիմա ուզում եմ մեր նվերները տանք մեր ուրեմն չեմպիոններին։ Շնորհակալություն։ Առաջերտին ուզեմ շնորհակալություն հայտնել Աստծուն, որ ես հաջողության հասել եմ։ Երկրորդ հերթին իմ ծնողներին, իմ ընտանիքին, որոնք որ միշտ իմ կողքին են եղել, իմ տերիներին, որը շնորհիվ ես այսօր ես հաղթանակում ունեցել եմ, միշտ ինձ հետ եղել, և մեր ժողովրդին պարոն Հենզել Մկոյանին, որ գնահատեց մեր հաղթանակը,
մեզնով ուրախացավ և ցույց տվեց ինչ ժողովրդին որ մենք ունենք սպորտ, ունենք առաջընթաց և ունենք մեծ-մեծ հաղթանակներ։ Ինչ կվերաբերվի հաղթանակի մասին, ես գտնվում եմ Գամբուր քաղաքում աշխարհի առաջնության 3 մենամարտ եմ տարել շատ ուժեղ բրոնզխամարտիկներին, 4-րդը ցավոք սրտի կուբացու բրոնզխամարտին տարվա և գրավեցի 3-րդ տեղ։ Ես մեզ համար մեջ հաջողություն էր և այսպես հաջողություն Վրաստան արդեն 10 տարի է չի եղել։ Հարգարժան ջավախտիներ, մասնավորաբար ախալքալակտիներ, այսօր կրկնակի մի երակի տոն է մեզ համար, նախ առաջին ուզում եմ շնորհավորել բոլորիդ մեր 5 տաղավար տոներից վերջինի Խաչվերացի առիթով։ Գիտեք, 1856 թվականին մեր պապերը կառուցեցին Սուրբ Խաչ եկեղեցին, պատահաբար չէր ընտրված անունը, իրենք ուզում էին, որ այս Սուրբ Խաչը պահապան լինի մեր քաղաքին, մեր ջավախքին, մեր ժողովրդին, որ ունենան մեր զավակները անամպ երկիր, կանաչ ճանապարհ, և ընտրված չէր պատահաբար։ 1836-ին գաղթած ժողովուրդ 56-ին 20 տարի անց կարողացան կառուցել այդ եկեղեցին, այն հույսով, այն հավատով, որ մի օր էլ ավելի գեղեցիկ և բարեկարգ են տեսնելու եկեղեցին, եկեղեցու բակը։ Ես ուզում եմ այսօր շնորհակալությունս հայտնել մեր տեղական ինքնակառավարման մարմիններին, մասնավորաբար մեր պատգամավորին պարոն Մկոյանին, որ այս պահին այստեղ է, և բոլոր այն մարդկանց, շինարարներին, բոլորին, որոնք որ ջանք ու երան չխնայեցին այս գեղեցիկ տարածք, այս բարեկարգ տարածքը նորից վերադարձնելու տալու մեր հավատացյալ ժողովրդին, փառք ու պատիվ իրենց, շնորհակալություն Վրաստանի իշխանություններին, որ կարողացան գումար տրամադրել։ Ես վստահ եմ, որ սա վերջինը չի լինելու, շարունակվելու են աշխատանքները եկեղեցու բակում, և ոչ միայն եկեղեցու բակում, մի քանի տարի հետո ունենալու ենք ավելի բարեկարգ ախալքալակ, այնքան գեղեցիկ, որ մարդիկ ասելու են, արեք գնանք ախալքալակ, տեսնենք, բայելենք ու վերադառնանք։ Ես օգտվելով առիթից այսօր ուզում շնորհավորեմ այս համեստ մարդկանց, այս 3 համեստ մարդկանց, որտեղ մենակ հզորները կարող են համեստ լինել, որ աշխարհին ստիպեցին նորից խոսելու մեր ջավախքի, մեր ախալքալակի մասին։ Շնորհակալություն տղաներ, որ աշխարհում չունեք այսօր ձեզ հավասար մարդ, և աշխարհին ապացուցեցիք, որ ձեր ոլորտի մեջ ամենաուժեղը, ամենահզորը դուք եք, փառք ու պատիվ ձեզ։ Օրը նշանավորվեց նաև նրանով, որ ճարտարապետ Լևոն Գրիգորյանը Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության կողմից պարգևատրվեց Արշիլ Գորկի մեդալով։ Մեդալը ճարտարապետին հանձնեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Հայկ Բաբուխանյանը։ Եվ վերջում բոլոր ներկաները մասնակցեցին մատաղի արարողության, մատաղը ներկաների մատուցվեց պատգամավոր Հենզել Մկոյանի ընտանիքի անունից։ Այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, մնացեք Փարվանայի եթերում, կհանդիպենք երկուշաբթի։